Երևան Գյումրի ճանապարհին Լանջի գյուղի մոտ տեղ ունեցած ողբերգական ավտովթարից զոհված Արցախցի 21-ամյա Հելեն Դադայանի մարմինը 10-րդ օրն է գորիսի դիահերձարանում է։ Արցախում ու Երևանի կարմիր խաչի դիմաց անցկացված տասնյակ ակցիաները ապարդյուն են եղել։ Ես ընդամենը ցանկություն ունեմ իմ ազգի, իմ հավատքին հավատարիմ ստանալ իմ երեխայի դին։ Աղջկա մորեղբայրը պատմում է, դեռևս անորոշ է, կարողանան արդյոք Բաքվի հետ ի վերջո լեզու գտնել ու Հելենի մարմինը հողին հանձնել ծննդավայր ճարտարում։ Հարազատները աղջկան Հայաստանում հուղարկավորելու հարցը նույնիսկ չեն քննարկում։ Իր ծնողները ուզում են հուղարկավորությունը անպայման անել իրենց ընտանեկան գերեզմանը տանը ճարտարում, իրանք էլ Արցախը թողնելու արտագաղթելու մտադրություն չունեն, եթե ստեղ հուղարկավորեն էլ հետագայում միևնույնն է, իրանք ուզենալով են տանեն իրանք մոտ։ Աղջկա հարազատները զայրացած են, բացատրություն չկա, թե ինչու փակված Հակարիի կամրջով այս օրերին 100 մարդ, նաև Հայաստանի բուհերի ուսանողներ ռուս խաղաղապահների ուղեկցությամբ հասնում են Հայաստան, իսկ մահացած աղջկա մարմինը չեն կարողանում տեղափոխել Արցախ։ Մորեղբոր խոսքով օրեր առաջ Արցախում ռուս խաղաղապահ զորակազմի հրամանատարը խոստացել է օգնել, վստահեցրել է, որ եթե կարմիր խաչը չտեղափոխի, իրենք կմիջնորդեն։ Մենք միջնորդել ենք, որ Ղարաբաղի իշխանությունները դիմեն ռուսներին, խոստացել են, որ իշխանության միջնորդությունն էլ կա, իսկ կարմիր խաչը երեք մեր արտգործնախարարությունից ինչ-որ պակասպաստովքեր, որոնք մեզ հետ կապ չունեին, բացել էին, փաթեթեին սարքել և ուղարկել էին, հանձնել էին ադրբեջանական կողմին։ Ինչ չգիտեմ, կարմիր խաչն էլ ամնացել անպատասխան, ռուսների կողմից էլ ենք հալավոր պատասխան չունենք։ Ադրբեջանը այս անցակետում շարունակում է նվաստացուցիչ պայման ստեղծել Արցախցիների համար, դրա վառապացույցը օգոստոսի 21-ին կատարվածն էր։ Ադրբեջանի լրագրողները զրուցել էին Արցախցի ուսանողուհի Էլեն Արուստամյանի հետ ու տեսանյութը կիրառել քարոզի նպատակով։ Ուսանողուհին պատմում է, որ անսպասելի է հայտնվել տեսախցիկի առաջ ու վախեցել է, որ կարող է հերթական գերին դառնալ։ Դրանից նախորդ օրը նույնպես շատ վախեցած էի, ընկճված, մտածում էի, թե ոնց էի անցնելու այդ անցակետով, երբ որ արդեն հասա անցակետ, տեսա թուրք զինվորների, ամեն մեկը իր զենքը ձեռքերին, ես ահավոր վախեցա, մենակ էի ոչ մի ծանոթ, բարեկամ, հարազատ ընկեր, ոչ մեկը չկար։ Էլենի խոսքով անցակետի մոտ սպասելու ընթացքում գերլարում նուժ գնացել է, երբ իրենց են մոտեցել ադրբեջանցի լրագրողները, օպերատորներն ու լուսանկարիչները և սկսել են ռուսերեն հարցեր տալ։ Որ արդեն կանգնում էինք, որ անձնագրերը ստուգեին, թուրք լրագրողները բաներ ընտեղից գալիս էին, նկարում էին, ահա որ վախեցա, ձերքերս թուլացել էին, չգիտեի ինչ անել, մտածում էի, որ չգիտեմ, արհամարեմ, կարողա մի ուրիշ բան լինել, տենց դրա համար խոսեցի։ Արցախցի ուսանողուհին իրեն քննադատող հայրենակիցներից չի նեղանում, ասաց, Աստված ամեն ինչ տեսնում է, գիտի, թե այդ պահին ինքն ինչ է սկացել և ինչու է խոսել։